Ողջույն, եթերում Խորաթա Պոդքասթների շարքն է, այսօր մենք հյուրընկալել ենք Մզի Սախմալաձեին, Ռունդ թի սոցիալական ձեռներեցության հիմնադիրին, ում հետ խոսելու ենք բիզնեսի մասին, առհասարակ ջավախքի տարածքում, ինչպես նաև սոցիալական ձեռնարկությունների մասին, շատերը չգիտեն, թե դա ընդհանրապես ինչ է, չնայած որ Վրաստանում վերջերս բավականին ակտուալ պրոցեսներ են ընթանում և բավականին շատ տեղեկություններ են տարածում, սակայն ոչ բոլորն են տեղյակ, կուզեի, որ այսօրվա մեր պոդքասթը սկսեինք հենց բացատրությամբ, թե ինչ է սոցիալական ձեռնարկություն, ով է սոցիալական ձեռներեցը, ինչ նպատակի է ծառայում, հա, հատկապես ինչքանով կարևոր է, որ սոցիալական ձեռնարկություններ գոյություն ունենան, այստեղ, այս տարածքում գիտենք, որ շատ քիչ կան այս պահի դրությամբ, ու քոնը առաջիններից մեկն էր բավականին ստացված, մի փոքր խոսենք այդ մասին. Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավիրելու համար, ու սկսենք սոցիալական ձեռներություն այդ տերմինից, ինչ է նշանակում, որ կազմված երկու բառից, առաջինը ձեռներությունից սկսենք, ձեռներություն դե բոլորս էլ գիտենք ինչ է նշանակում, դե ինչ-որ բիզնես գործունեություն, ու սոցիալական ձեռներություն, այսինքն ինչ-որ սոցիալական խնդիր լուծելու հիման վրա սկսած ինչ-որ բիզնես գործունեություն. Շատ սոցիալական ձեռնարկություններ արդեն կան Վրաստանում, գործում են, Հայաստանում էլ եղել եմ ու ասենք շատ իրոք հետաքրքիր թեմաներով են աշխատում, ու ասեմ, սոցիալական ձեռնարկությունը, ձեռներեցությունը հենց խառնում են շատ անգամ բարեգործության հետ, բայց այդպես չի, ընդհանրապես բարեգործություն չենք անում, մենք ուղղակի աշխատում ենք ու մեր աշխատանքի մի մասը հիմնականում դե եվրոպական ստանդարտներով դա 51%-ն է, բայց քանի որ մեր մոտ այդ ստանդարտները չեն գործում, մենք մեր հնարավորություններից ելնելով ենք այդ գումարը բաշխում ու այդ գումարի մի մասը սոցիալական ինչ-որ խնդիր լուծելու վրա ենք օգտագործում, ու ասենք իմ դեպքում դա էթնիկ փոքրամասնություններ, կոնկրետ մեր շրջանում ապրող հայերի ու ուրիշ ազգությունների ուժեղացնումը, օրինակ ես ընտրել էի կոնկրետ վրաց լեզվի գծով, քանի որ մեր մոտ դե տեղյակ եք, որ ոչ բոլորը գիտեն վրաց լեզուն ու շատ անգամ խնդիր է դառնում դա իրենց համար, ու որոշեցինք հենց այս թեմայով աշխատել, չնայած որ արդյունքը այդքան էլ մեծ չի, բայց երկու տարի է ինչ աշխատում եմ ու ամեն ինչ դեռ արջևում է։ Մի փոքր էլ կներկայացնես, եթե հնարավոր է, թեյերի հետ կապված ձեր գործունեությունը, որ ավելի հայտնի դառնա մեր լսարանի համար։ 2021 թվականին, ուրեմն մասնակցեցի գրանտային ծրագրի ու հաղթեցի, ու սկսեցի իմ գործունեությունը, որը իրենից ներկայացնում էր թեյերի արտադրություն, այսինքն մեր ջավախքի այսպես բուսական աշխարհը շատ հարուստ է, ու որոշեցի հենց այդ բույսերը օգտագործեմ բիզնես գործունեության համար։ Սկզբից ընդհանրապես չէի մտածում նախ բիզնեսի մասին, հետո էլ սոցիալական ձեռնարկություն բանալու մասին, հիմնելու մասին, ու ասենք այդ գրանտային ծրագրի շնորհիվ ես հասկացա, որ այն գործն է, ինչ ուզում եմ անել, թե քանի որ մեր մոտ շատ բույսեր կան, բոլորը գյուղերում օգտագործում են, այսինքն թեյեր են սարքում, ինչ որ ուտեսների մեջ են օգտագործում, բայց ասենք ոչ մեկ ինչ-որ բիզնեսի գծով չէր տարել, դե ես որոշեցի առաջինը եղնել։ Երկար տարիներ այդ բույսերը, որ նույն ճավախն ավպիական հագոտի է, ու այդ բույսերը շատ տարածված են, հիմնականում չորացնում են ու թեյի տեսքով, ու մզսամ միքսեր էլ ունի, շատ է տաղշկիր, բայց հիմնականում հա չկա այդպես երևընտանիք, որ ամռանը այդ սեզոնին այդ չհավաքվի օրինակ ռամաշկա, ասեմ, չգիտեմ, Սվերապո եւ այլն։ Ամենահասարակ դաղձը։
դաղձը եւ այլն չավակի ու չպահի իրենց չորացնի կտուրում եւ այլն ու հետո ծմրան օգտագործեն թեյ տեսքով, բայց հետաքրքիրն էն որ բզիսան առաջին անգամ այդ ամենը օգտագործեց որպես սոցիալական բիզնեսի, սոցիալական ծառայության տեսքով. Կարծում եմ մսիսան հաջող օրինակ է յուրաքանչյուր տեղի բնակչի համար, որ բնությունից կարելի է ստանալ այդ բույսերը ու չվնասելով կարևոր բնությունը ստանալ այդ բույսերը ու զբաղվել սոցիալական ծառայությամբ եւ ստանալ եկամուտ, այսպես ասած, ինչքանով կենանք այսօրվա հեսորվատրությամբ, սոցիալական ձերներությունը այլ է դրանք համարվել, օրինակ կարտոֆիլագործության կամ անաստապահությանը։ Կարելի է, ինչի՞ չէ, օրինակ սոցիալական ձերներությունը, կա այսպես տերմիններ, սոցիալական ձերներություն կամ կանաչ ձերներություն, կանաչը դե բնապահպանական խնդիրները լուծելու համար է, սոցիալական, սոցիալական խնդիրները լուծելու։ Օրինակ շատ մարդիկ կան, ովքեր ջերմոցներ են կառուցել ու այդ ջերմոցների մեջ դե էներգոէֆեկտիվ, sense ասեմ, ջերմոցներ, որոնցով իրենք չեն վնասում բնությանը ու ասենք էկոլոգիապես մաքուր ինչ-որ մթերք են ստանում, կարտոֆիլի դեպքում ջերմոցը երևի շատ մասշտաբային, շատ մեծ ջերմոց պետքա լինի, որ կարտոֆիլին օգնի, այտենց բայց օրինակ անասնապահության մեջ շատերը մեր մոտ ունեն պանրի գործարաններ, որտեղ հենց իրենց ընտանիքի անդամներն են աշխատում, բայց կարելի է օրինակ աշխատանքի վերցնել այն կանանց, օրինակ ովքեր ինչ որ պատճառներով անցյալում չեն կարողացել ստանալ կրթություն, բուհերում կամ դպրոցական կրթություն նույնիսկ ու հիմա ասենք այլ ընտրանք չունեն ինչ որ աշխատատեղի, իրենք կարող են այդ մարդկանց վերցնել աշխատանքի օր կամ հաշմանդամություն ունեցող անձանց ընդունեն գործի, որովհետև շատ գործարաններ կան, ինչ որ խաղալիքներ են ստանում փայտից օրինակ ու այնտեղ հենց հաշմանդամություն ունեցող անձիք են աշխատում, իրենք են նկարում կամ ինչ որ ձևավորում ու այսինքն սոցիալական ձեռներությունը ինչ է, ուրեմն դու ընտրում ես սկզբի համար ինչ որ խնդիր, հետո այդ խնդիրը լուծելու համար ինչ որ այսինքն գաղափար, որով դու կարաս լուծել այդ խնդիրը։ Օրինակ իմ դեպքում, չգիտեմ, վրացերեն լեզու սովորացնելու թեյը շատերը ասենք, բայց կարող է կապ չունենա, չէ՞, իրար հետ այն հատվածը, հա, կապ ձեռներեցության։ Հա, կարող է կապ չունենա ու հենց այդ էի ուզում ասել, օրինակ մեր մոտ շատերը ինձ ասում են, ոնց ես վրացերեն սովորացնում, օրինակ քոթեի խմում վրացերեն եմ սկսում խոսալ, բայց չէ, տենց չի։ Ուրեմն թեյի ամեն փաթեթի մեջ ես դրել եմ սենց քարտեր, որի վրա գրված է վրացերեն ինչ-որ նախադասություն կամ բառ, ակտուալ ինչ-որ շատ հաճախ են օգտագործում վրացիները, ու դրա թարգմանությունը տրանսկրիպցիայով, որովհետև շատերը վրացերեն տառերը նույնիսկ չգիտեն, դե տրանսկրիպցիան իրենց կօգնի ճիշտ արտասանելու այդ բառը։ Այդ չգիտեմ ինչքանով է հիմա օգնում, բայց այդքան էլ էֆեկտիվ չի ինձ թվում, դրա համար մենք որոշեցինք, ես ու իմ ընկերները որոշեցինք դասեր սկսել ինչ որ ակումբ, վրացերեն խոսակցական ակումբ բանալ։ Հաջողվեց, երևի մի 3 ամիս մի խմբի հետ աշխատեցինք, հետո 3 ամիս ուրիշ խմբի հետ, սկզբից on-line, որովհետև շատ մասնակիցներ ունեինք տարբեր տեղերից ու չէինք կարողանում դա ֆիզիկապես մի տեղում հավաքել իրենց, հետո արդեն մենակ Նինոցմինդայի երիտասարդներին, բայց ինչ-որ չափով ստացվեց հետաքրքրություն մտցնել իրենց մեջ վրացերենի հետ կապված։ Գիտես ինչ է հետաքրքիր, հիմա օրինակ մեր լսարանից կարող են մտածել, որ
ինչի համար մենք սկսենք բիզնես, որ ինչ որ մի հատվածը գնալու են նրան, որ մի հատ էլ մենք օգնենք մարդկանց, այսինքն մեզ ինչ գումար ունենում հետագայում եւ այլն, ես կուզեի անպայման նշենք, որ այս ամեն ինչը հատկապես այն ժամանակ, երբ շատ ակտուալ է, արվում է նաեւ Եվրամիության ֆինանսավորմամբ ու Եվրամիությունը շատ հաճախ խթանում է նրան, որ Վրաստանում այս սոցիալական ձեռնարկությունը զարգանա։ Հետևաբար այդ մասին որ նշենք, որ չէ որ մենք դրանով, այսինքն մենք չենք մեր ներդրումն անում, հիմնական ներդրումը մեզ օգնում է անել Վրաստանի ասոցացման Եվրամիությունը, ինչ որ տարբեր ծրագիրների միջոցով, ու դա մեզ թույլ է տալիս մի քանի կերպով հաղթել, չէ՞, այսինքն համ մեր սեփական ներդրումը չանել, եթե մենք չունենք հնարավորություն սեփական ներդրումի, միևնույն ժամանակ գաղափարը առաջ տանել ու օգնել մեր համայնքի ներկայացուցիչներին, որ իրենք ավելի առաջ գնան դեպի ինչ որ նպատակ, հա, ինչ որ նպատակի հասնենք միասին։ Այդ էլ կա, ասեմ, որ բացի ինչ որ քո ներդրում անելուց, դու ընդհանրապես կարող ես ներդրում չանել, բայց սոցիալական ձեռնարկություն հաշվի քո գործունեությունը, այսպես ասած, օրինակ Թբիլիսիի Զիուրի կաֆեն ուզում էի նշել, որովհետև իրենք ցերեկվա ժամերին, ասենք, դե կաֆեն ինչ գործունեություն է ծավալում, կաֆե է հասարակ, ու երեկոյան ժամերին իրենք ուղղակի ինչ-որ դասընթացներ, տրենինգներ են անցկացնում հաշմանդամություն ունեցող անձանց համար, կանանց համար, երիտասարդների համար, ու ասենք իրենք շատ մեծ ներդրում չունեն դրա մեջ, ուղղակի ասենք մարդու մեջ պետք է այդ լինի, որ ինքը ուզենա օգնել իր համայնքին կամ կոնկրետ խմբի մարդկանց։ Իսկ ինչ վերաբերվում է Եվրամիությանը, այո, այս տիպի բոլոր գրանտային ծրագրերը հիմնականում Եվրամիությունն է ֆինանսավորում, որովհետև սոցիալական ձեռնարկությունը հենց Եվրամիության երկրներում է շատ զարգացած, ու այնտեղ կա կոնկրետ ստանդարտներ, որին պետք է համապատասխանի սոցիալական ձեռնարկությունը։ Օրինակ, մեր մոտ այդ չկա Վրաստանում, ցավոք, ու մենք պետք է գրանցվենք որպես կամ անհատ ձեռներեց կամ ՇՊՍ-ը, ու ասենք մեր մոտ չկա հենց սոցիալական ձեռներության համար ինչ-որ ստատուս, որը մեզ, այսինքն, ոչ պարտադրում է, որ ինչ-որ բաներ անենք, ոչ էլ ինչ-որ օգնում է ինչ-որ ձևերով։ Եթե օրինակ պարտադիր լինել, որ մենք մեր եկամուտի 51%-ը ներդնենք այդ լավ գործի մեջ, ասենք ասած, ուրեմն ես օրինակ սոց ձեռնարկատեր չէի լինի, կամ ասենք մեծամասնությունը չէր լինի, որովհետև մենք դեռ այդքան եկամուտ չունենք, որ մեր եկամուտի ուղիղ կեսը ներդնենք ուրիշ գործի մեջ, որը ասենք կարելի է, եթե ուրիշների աչքով նայես, կարելի ասել, որ քո գործունեության հետ ընդհանրապես կապ չունի։ Ու շատերը էդ էլ էին ասում, էլի, որ 70 հոգի մարդ է գրանցվել, բա ինչի բան չեք անում, էլի, վճարովի չեք դարձում։ Դե հիմնականում մեր մոտ դեռ տարածված չի, ու փորձում ենք դա խթանել, էլի։ Համաձայն եմ, քանի որ հիմնականում բիզնեսի այլ ուղղությունները մեր մոտ ավելի շատ տարածված, որն ավելի շատ այսպես մոնոպոլիայի տեսքով է ավելի շատ, եթե ինչ-որ մեկը ունի, չգիտեմ, կատի գործարան, ուրեմն այդ ամբողջ կատը ինքը պետք է իրացնի, ինքը պետք է մշակի եւ այլն, այլ ու սոցիալական արդյունքում չեն էլ մտածում սոցիալական ձեռներդության մասին, որը կարող է իր հետ մեկտեղ համարվել, այդպես ասած, բարեգործական, բարեգործական, հա, գործունեություն, օրինակ քո բիզնեսից, չգիտեմ, 20%, թե գոս Եվրամիության ստանդարտներով 51%, կարծում եմ դրան գնացող չկա մեր մոտ, դեռ այդ մտածելակերպը չի զարգացել մեր մոտ։ Ներկապայնում հասկանում եմ, շատ դժվար է լինելու մանավանդ այն մարդկանց համար, ովքեր որ բիզնեսը հասկանում են միայն որպես շահ բերող ինչ-որ գործունեություն,
շատ դժվար լինելու սոցիալական ծերներությամբ զբաղվելու սոցիալական ծերներգատեր դառնալու կամ այդ ուղղությամբ մտածելու համար։ Բայց մենք այստեղ պետական ծրագիր ունենք արտադրիչ Վրաստանում, որը թույլ է տալիս, այսինքն ինքը պետական ծրագիր է ու թույլ է տալիս հենց սոցիալական ծերներությամբ զբաղվել, բայց փաստացի հա պետությունը դրան ընդհանրաց ուրիշ ոչինչ չի։ Թույլ տալիս է որ սոցիալական ծերներությամբ զբաղվենք, բայց հիմնականում իրենք ասում են, որ նախընտրելի է, որ բիզնեսը աշխատող լինի։ Աշխատող բիզնեսին։ Եվրամիության երկրներում հնարավոր է սոցիալական ծառայության համար կարող է կա հատուկ օրենս դրություն, որտեղ որ հատուկ մոնիտորինգ են անում, թե հա այդ սոցիալական ծառայությունները, որպեսզի իրենք իրենց այդ վերծրած պարտավորությունները համապատասխան ձևով իրականացնեն։ Մեր մոտ եթե տեղյակ ես, ինչ ձևի է այդ ամենը, եթե կա, ինչ օրենքով է կարգավորվում։ Մեր մոտ այդ չի կարգավորվում, ընդհանրապես չի կարգավորվում սոցիալական ձեռներությունը որպես առանձին կատեգորիայի բիզնես, կարելի ասել, չի կարգավորվում ընդհանրապես այն պահով, որ հա, մենք բոլոր հարկերը մուծում ենք, օրինակ, բոլոր ստանդարտներին պետք է համապատասխանենք Վրաստանի օրենսդրությամբ սահմանված, բայց ինչ վերաբերվում է հենց սոցիալական ձեռներության հետ կապված հարցերին, ոչ մի բան չկա։ Ինչքան գիտեմ, ոչ մի արդոնություն չկա, շեղավատի չկա, չէ՞, սոցիալական ձեռներության։ Նույն բիզնես եկամտահարկերը պետք է վճարեք, նույն ձևի, ուղղակի ամեն ինչ ձեր, այսպես ասած, խղճինը, հա, ձեր սկավավորական խղճի վրա է, թե այդ ամենով ինչ նպատակով պետք է, ինչ նպատակով ունեք, այդ նպատակին պետք է համապատասխանեք։ Եվրոպական երկրներում ես ինչքանով որ տեղյակ եմ, օրենքը կա, կարգավորվում է, ու եթե օրինակ դու ոչ թե քո գործունեության, ասենք մենք ունենք ծեստեբա, չէ, այնտեղ գրված է, որ ես իմ եկամուտի 25%-ն եմ ներդնելու այդ սոցիալական խնդիրները լուծելու համար, ուրեմն 25% կամ ավելին պետք է ներդնես, եթե տեսնում են, էլի, կարգավորվում է, դա ինչ որ ստանդարտներ գոյություն ունի երևի, կոնկրետ չգիտեմ ինչեր է, բայց մեր մոտ այդ չկա, ու հիմնականում դե էլի բարեգործության մասին ասեմ, բարեգործություն են համարում, որ դու քո կամքով ինչ որ բան անում ես, չպետք է համարվի, որովհետև բարեգործությունը ես կարող եմ այսօր օրինակ միլիոններ եմ աշխատում, ու այդ միլիոնների 20%-ը ինչ որ մեկին տամ մի անգամ, բայց սոցիալական ձեռնարկությունը մի անգամ չի անում, այդ սոցիալական ձեռներության հենց հիմքը այնա, որ ասենք դու աշխատանք տաս ինչ-որ մեկին կամ ինչ-որ գիտելիք տաս, ինչ-որ բանով ապահով ես։ Ավելի շատ այդ սոցիալական խնդիրներին պետք է ուղղվի այդ քո գումարը, որ պետք է հատկացնես այդ ուղղությամբ, քանստե այդ բարեգործության ասվածը այսօրվա այսպես մեր երկրի տեսքով շատ այսպես շապլոն իրավիճակ է, հա, որ իրական ճիշտ չգիտեմ, բիզնեսմեն ինչ որ բարեգործություններ անում, եկեղեցիներ են կառուցում, որոնք որ իմ համար խաչեր են գյուղերում կառուցում եւ այլն, որոնք որ իմ համար անընդունելի է, օրինակ այդ ամենի փոխարեն կարող եմ շատ օրինակներ բերել, օրինակ գյուղեր կան, որտեղ որ այդ բարեգործություն ասվածը, հա, ինչ-որ սոցիալական խնդիրների ուղված, չգիտեմ, ամբողջ գյուղում ջուր են, հա, խմելու ջուր են մանանում, կամ պարկ են համապատասխան ձևով, որտեղ երեխաների համար, երիտասարդների համար ինչ-որ ժամանցի տեղ եւ այլն, ու կա մյուս կողմը, խաչի, չգիտեմ, ինչ-որ աղբյուրների, բուլբուլակների բարեգործություն կամ անհատական ձևով ինչ-որ ուրիշ մարդկանց բարեգործելու, ու սոցիալական ձեռնարկության հենց իմ կարծիքով հենց տարբերությունն է նա, որ ոչ թե դու գնում ես, չգիտեմ, 100 լարի փող ես տալիս ինչ-որ մարդու որպես բարեգործություն, այլ իրեն առաջարկում ես աշխատանքի տեղավորել, ամեն շաբաթ 100 լարի ստանալ կամ ամեն ամիս գոնե, ու մեր մոտ մի խնդիր էլ կա,
մեծ ու ավելի շատ շերտեր ունեցող գաղափար է, քան թե ուղիղ բարեկամությունը։ Այդ մտածելակերպի պահով մեր մոտ մի ուրիշ խնդիր էլ կա, որը օրինակ երբ որ հայտարարում են բիզնես գրանտեր սոցիալական ձեռնարկությունների համար կոնկրետ, ու հենց մեր ժողովուրդը տեսնում է, որ ուրիշ գրանտեր չկա, մենակ սոցիալական ձեռնարկության հետ կապված գրանտեր կան, իրենք ինչ-որ բաներ մեջ բերում են, ասում են, դե հա, ես կանանց կընդունեմ գործի, հա, հիմա ակտուալ թեմա է, կանանց գործի ընդունելը եւ այլն, գենդերային հավասարություն եւ այլն, կամ լավ, ես գործ կտամ սրան, կամ ասենք չեմ կեղտոտի բնությունը ուղակի ինչ-որ մի բանկ օգտագործեմ, բայց իրենք այդ ամեն ինչ անում են ուղակի այդ փողը ստանալու համար, որ գործը սկսեմ, բայց եթե դու այդ գործի մեջ հոգին այսպես ներդրում է չես անում, ոչ մենակ մատերիալնի, ոչ մենակ նյութական ներդրում, այլ հոգևոր ներդրում է պետք է անես, որ նախ գործ առաջերթա ու դու էլ ուզենաս այդ գործով աշխատել։ Էլի որ հիշում եմ, օրինակ բնապահպան, օրինակ դե որ ասում եմ սոցիալական ծառայության շատ շերտեր ունի, հենց բնապահպանությունը, հա, օրինակ օրինակի համար մեր մոտ որ հեսեր են, հա, հենց ախարխալակում հեսեր որ շինում են, այդ հեսերի փոխարեն, օրինակ եթե ջուրը օգտագործում եք յուղացին ոռոգման համար կամ չգիտեմ այլ ուրիշ նպատակների համար, այդ իհարկե հեսերի ժամանակ այդ ջուրը կրճատվում է, ուրիշ խնդիրներ են առաջանում, այդ ոռոգման համար ջուր չեն կարող օգտագործել եւ այլն, ու յուղացիներն այսպես առաջարկում են, օրինակ սպորտ դարբասներ կամ չգիտեմ ինչ որ հավաքման տեղեր սարքել փոխարեն, այդ ամենը փոխարեն, պատկերացրեք ինչքան վատ երևույթներ են, առաջինը որ վնաս է տալիս բնությանը, այնտեղ ոչ մի պատասխան, սոցիալական ձեռնարկությունը հենց այդ պատասխանատվությունն է վերցնում իր վրա, որ ես բնությանը վնաս չեմ տալու, ես այդ 100 լարանոց կամ չգիտեմ սպորտ կոմպլեքսը ինչ որ գյուղում կառուցելու փոխարեն ես առաջարկում եմ գյուղացիներին արեք չգիտեմ թերի դեպքում, հա, հավաքեք համապատասխան այդ կանաչների տեսակները, թերի տեսակները բերեք ինձ, հանձնեք, որտեղ որ կարող եք ստանալ ինչ որ եկամուտ եւ այլ եւ այլն։ Նո տարբերությունը շատ է, կարծում եմ այս օրինակներն են համեմ, որ մեր ուկնդիրը հասկանա, թե մեզ նայող հասկանա, թե սոցիալական ձեռնարկությունը որպես նոր տերմին ճավախքում ու ընդհանրապես Վրաստանում, որովհետև շատ քիչ են, իրենից ինչ են ներկայացնում, որպես հասարակ սովորական ժողովուրդ են իմանան, թե այն հեշտ կարծողը, որ մի հատ գյուղում, չգիտեմ, սպորտ դարբաս հաստատ սոցիալական ծառայություն չի, որովհետև այնտեղ կայանան բնապահպանական տարբեր խնդիրներ, ու գիտենք, եթե գետնացամակում այնտեղ, չգիտեմ, ֆլորան ու ֆաունան լրիվ խառնվում է իր բնակչությունները վրայից։ Ամենամեծ դժոխքը նաև տեղի բնակչությունն է, քանի որ արդեն նշեցի, կարտոֆիլակորցինով էլ զբաղված կամանաստապարությունով, ամենակարևորը հենց դա է, որ ավելի կարևոր է ոռոգման ջուր ունենալ գյուղացին, քան թե ինչ որ հավաքման տեղի շենքի կամ ինչ որ ուրիշ սպորտ շենքի դիմաց զիջի իր ամբողջ տարվա եկամուտը։ Երևի այսքանով ավարտենք, շատ շնորհակալ ենք հետաքրքիր սրվիցի համար, իսկ մենք կհանդիպենք հաջորդ եթերների ընթացքում։